Վերջերս Ադրբեջանը գնդապետի զինվորական կոչում շնորհեց վախկոտ ու դաժան մարդասպան Ռամիլ Սաֆարովին։ Նրա համար, որ կացնահարել է Գուրգեն Մարգարյանին, հայ սպային։ 10 օր շարունակ Հայաստանի կառավարությունից ոչ մի խոսք, ոչ մի արձագանք, ոչ մի բողոք։ Սա վիրավորանք է մեր պետության ու հայ ժողովրդի նկատմամբ։ Իսկ ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Выражаю признательность президенту Азербайджанской Республики. Գնում է Ռուսաստանի Դաշնություն և Ռուսաստանի Դաշնությունից Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին գովեստի ու շնորհակալության խոսքեր է ծոնում։ Նրա համար, որ տվել է 2 կանիստր բենզին ու կասկածելի որակի մի քանի պարկ ցորեն։ Ես հարց ունեմ ձեզ, Նիկոլ Փաշինյան, ինչու եք դուք այդքան արհամարհում մեր նահատակներին ու նրանց ընտանիքներին, որ անգամ չեք համարձակվում նրանց անունից հարցեր բարձրացնել կամ պաշտպանել նրանց իրավունքները։ Սա է այն խաղաղությունը, որի մասին այդքան հայտարարում եք, թե բերել եք մեր ժողովրդին։ Իսկ ի՞նչ պետք է անի իրական ղեկավարը։ Իրական ղեկավարը պետք է այնպես անի, որ իր երկրի քաղաքացուն որևէ մեկը չհամարձակվի վնաս տալ։ Իսկ վնաս տալու դեպքում էլ հստակ իմանա, որ աշխարհի որ ծայրում էլ գտնվի, նրա հետևից գալու է արդարադատությունն ու պատիժը։